Ամանունի քանի հարյուր զինվոր կտեղակայվա Եվրոպայում այս պահին մոտ 100 հազար ամերիկացի զինծառայողներ գտնվում են Եվրոպայում եւ որոշում է կայացվել լրացուցիչ եւս 5000 զինծառայող տեղակայելու մասին։ Այս մասին հայտնել է պենտագոնը փոխանցումը Ռիանովը։ Հังստան օրերին պենտագոնի ղեկավարը հրավայել է մոտ 500 ավելի զորք տեղակայել Եվրոպայում։ Ճշտազրույցում ասել է գերատեսչության բարձրաստիճան Պաշտոնյան։ Հիշեցնենք, որ փետրվարի 24-ի վաղ առավոտյան Ռուսաստանի նախագահ Վլ լուղերցով հայտնելով Դոնբասում հատուկ ռազմական օպերացիա սկսելու որոշման մասին հանգամանքները մեզնից պահանջում են վճռական ու անհապաղ գործողություններ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները խնդրանքով դիմել են Ռուսաստանին դրա հետ կապված որոշումը ընդունել հատուկ ռազմական գործողություն իրականացնել հայտարարել է Պուտինը ՌԴ քաղաքացիներին ուղված տեսաուղերցում Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր штаբը հայտնել է որ 5 շաբթի ժամը 5:00-ից Երևանի ժամանակով 7:00-ից ՌԴ-ի զինված ուժերի ինտենսիվ հարçակումներ են իրականացել հարել Ուկրաինայում ռազմական օբյեկտների եւ օտանավակայաների վրա։ Գերագույն րադան Ուկրաինայում ռազմական դրությունը մծրել Ուկրաինայի ԱԳՆ-ն զոհերի եւ վիրավորների նախնական տիվ է հայտնում։ Կանադան անհատական աջակցություններ է սահմանել եւս 10 հոգուկոնկատմամբ, որոնք ստոտավայի առընչություն ունեն Ուկրաինայում ռուսական ռազմական գործողության հետ։ Ռիանովստի գործակալության փոխանցումը այս մասին հայտնել է Կանադայի վարչապետ Ջասթին Քյուդոն։ Այսօր Կանադան նոր աջակցություններ է սահմանում 10 ֆիզիկական անձան այս չարթարածված ներխուժման հետ։ Ցանկը ներառում է ղաղքին եւ ներկա բարձրաստիճան պաշտոնյաների օլիգարխների ռդեգակավորության կողմնակիցների ասել է Ջրուդոն։ Չինաստանի արտաքին գործերի նախարար Վան Ին, Ին Ուկրաինայի իրադարձությունների կապակցությամբ հայտարարել է, որ երկրների տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը պետք է հարգվեն։ Միաժամանակ նա ասել է, որ դա չպետք է լինի հարևան երկրների անվտանգության հաշվին։ Ակնհայտ է թե Ուկրաինային թե Ռուսաստանին չնեղացնելու ավելին Պուտինին ողեշնչելու յ Ավելի վաղ հայտարարել էր, թե ամնի հետ բարեկամական հարաբերությունեն առաջնահերթություն են Չինաստանի համար։ ԱՄՆ-ն իջարտին Չինաստանին կոչ չի է արել ազդել Ռուսաստանի վրա Ուկրաինայի դեմ նրա ագրեսիան կանգնեցնելու նպատակով։ Պատերազմից առաջ Պուտինը մեկնեց Պեկին Չինաստանի երիաշխերտները ստանալու համար, այդ թվում հերาวոր արևելյան շրջան ու միջազգական ռազմական ստորաբաժանումներն ու ավիացիան արևմտյան ճակատը ղեկավարելու համար։ Տորագրված ռուս-չինական համամերիկյան ու հական ՆԱՏՕ-ի բովանդակության փորձակագիր, որը ռուսական ռապագանդան գնահատեցին որպես ռուս-չինական դաշինք աջակցություն ռուսաստանի նոր բևեռի սկիզբ եւ այլն։ Իրականում Պեկին այս պիսով նուցեց Չինաստանի դեմ արևմուտք Ռուսաստան հնարավոր դաշինքի հարցը, ինչը ամենաշատն էր մտահոգում նրան։ Ռուս-չինական հర్చակագրով եւ Պուտինի ու Ուկրաինա ներխուժումը այս բառնալիքը չզոկացվեց։ Չինաստանը աշադիթ հետեվում է իրադարձությունների զարգացմանը եւ նրա ներկայիս սահվածքը շատ փորձագետներ համեմատում են Մաոս Տալին հարաբերությունների հետ, երբ Մոսկվայից ստանալով հնարավոր ամենից Չինաստանը շ այս տնտեսական նվաճումներն այդ շրջադարձի արդյունք են ներկայում արևմտյան պատժամիջոցների արդյունքում ռուսաստանի համար մնացել է մեկ պատուհան եւ դա Չինաստանն է որը փոխարինելու է արևմտյան տեխնոլոգիաները ինտերնետը ցրագրային ապահովումը վճառային համակարգը կենցաղային ապրանքները եւ այլն այսինքն ՌԴ-ն հայտնվելու է Չինաստանից լիակատար տնտեսական ու քաղաքական կախման մեջ դրան գումարվում են վասալային էներգետիկ պայմանագրերը եւ այլ հունքի գրեթե անվճարներ գրումը ցույց է հնարավոր լինել դա համարել աճակցություն իրականում Չինաստան Եվ չի ցանկանալի արժեք փոխարինել այս կորուստները, որոնք ունենալու է Ռուսաստանը բացի այդ կամի սահման, որից այն կողմը Չինաստանը չի անցնի, քանի որ շատ մեծ է կախվածությունը ամենից Չնայած վերջին տասնամյակների տնտեսական ու տեխնոլոգիական նվաճումների